Հասմիկ Սարգսյան Ժամանակի դարհամը Երբ սիրտդ ու հոգիդ խռովում է ներկայից, երբ առավոտներդ ու երեկոներդ միանման անորոշությամբ են սկսվում եւ ավարտվում, ու երբ ապագա սարսափեցնող է, ուզում ես վերադառնալ անցյալ, մանկություն։ Անցյալ Իսկ ինչ կար այնտեղ։ Սովորաբար հիշողությունները միշտ քաղցր են լինում, մանկությունը անհոգ։ Իսկ ոնց է անցել իմ և իմ հասակակիցների անցյալը։ Պարկում եմ, փակում աչքերս, նստում ժամանակի մեքենան ու սլանում անցյալ, քաղցր մանկության հետևից։ Տեսնում եմ մեր բակը, Խաղադաշտը, մեզ, խաղում ենք, անհոգ ենք։ Հարևան բակերից գալիս էին մեր բակ ֆուտբոլ խաղալու, մեր բակը Սիսյանի այսօրվա բառերով ասած էլիտար էր։ Ունեինք ֆուտբոլի, բասկետբոլի ու սպորտային մարզասարքերով խաղահրապարակ, մի բակում 3 խաղահրապարակ, բա էլիտար էր, բա ինչ էր։ Խաղում ենք տղա աղջիկ իրար հետ, խաղում ենք երջանիկ ու անհոգ ենք։ Տեսնում եմ Սերոժին մեր բակի ամենահամեստ տղային, ով 90-ականի պատերազմի իմ ճանաչած առաջին զոհը դարձավ։ Իր կորստով պիտի սկսվեր իմ մանկության դառնության հիշողությունը։ Ստոպ, չեմ ուզում մանկություն։ Այնտեղ իմ ընկերոջ մահն է, այնտեղ արդեն իսկ մահ կա։ Բացում եմ աչքերս, շնչահեղձ եմ լինում, նորից եմ փակում աչքերս, որ առաջ անցնեմ, առաջ, ուր ցավ չլինի։ Դպրոցում եմ տաք դեկտեմբերյան օրեր, ուրախ էինք նոր տարվա ու մանդարինների տոպրակների սպասումով։ Հանկարծ են տախտակը, որի վրա կախված էին դասարանների բանալիները, սկսում է ուժգին զնգզնգալ, երկրաշարժեր, սկսվում է դժողքը։ Կանգ առ մեքենա, չեմ ուզում, այս հիշողությունն էլ չեմ ուզում։ Հիշողություն, տար ինձ այնտեղ, ուր ցավ չլինի, ուր անհոգություն և ուրախություն կլինի։ Փակում եմ աչքերս, նստում ժամանակի մեքենան, սլանում, սպասումով, որ այն ինձ ցանկալի տեղ կհասցնի։ Հասնում եմ պատանեկություն։ Կապանում եմ, փոքրիկ 2 տարեկան Ալիսիկի հետ զբոսնում եմ քաղաքում, երջանիկ եմ մի քանի րոպե։ Հանկարծ սկսվում է ռմբակոծությունը։ Տեսնում եմ ինձ Ալիսիկին գրկած վազելիս, վազում եմ, բայց ուր։ Սրտիս աշխատանքն արագանում է, չեմ ուզում պատանեկություն, այնտեղ միայն պատերազմի սարսափն է։ Ինչ դաժան ես հիշողություն, միթե երջանի կորեր չեմ ունեցել, չեմ երգել, չեմ պարել, չեմ սիրել, ինչի ես միայն դառնությունների դրանը կանգնում։ Ունեցել ես, պատասխանում է հիշողությունս, բայց սերն ու տարապանքն առ հայրենիք այնքան մեծ է, որ մոռացնել է տալիս անձնական երջանկությունդ։ Նստիր մեքենան, խոստանում եմ, էլ մահու սարսափից չտալ։ Փակում եմ աչքերս, հուսով, որ գույնս գույն հիշողությունների են հանդիպելու։ Ավաղ, Երևանում եմ, մոխրագույն Երևանում, ցուրտ է, կիսամութ։ Ոտքով բարձրանում եմ Բաղրամյան փողոցով, տրանսպորտ չկա։ Արագ բացում եմ աչքերս ու նորից փակում, երևի հիշողությունս մոռացել է, թե ինձ ինչ խոստացավ։ Տեսնում եմ ինձ մոմի լույսի տակ, նոտաներ եմ արտագրում, ոչ թե նոտաներ, այլ պարտիտուրներ, երաժիշտները կհասկանան, թե դա ինչ է։
Արտագրում էի խմբեր քեր, նվագակցությամբ, պատկերացնում եք, երբ մի հսկա էջի վրա մի տակ տեր տեղավորվում. Ամբողջ քաղաքում լույս չկար. Քսերոքսն էլ մի տեղ էր, չգիտեիր, քանի օր հերթ պիտի կանգնեիր, որ քո հերթը հասներ, ու չգիտեիր բախտդ կբերի, որ լույսերը չգնար, թե չէ. Համել փողել չկար, խղճում էի ծնողներիս. Երջանկանում էի, երբ ավարտում էի հերթական արտագրությունս. Երևի այս տարապանքի երջանկությունն էր ինձ ուզում ցույց տալ հիշողությունս. Բարի, ընդունեցի, առաջ տար ինձ. Կոնսերվատորիայի առաջին հարկում եմ, մուտքի մոտ, ընտրում եմ էժան պլաստինկաներ, որ դասախոսներն էին հանել վաճառքի հացառնելու համար. Երջանիկ եմ, առնում եմ Կոմիտասի խմբերքերը, Չեքիջյանի երգչախմբի կատարմամբ, տանում եմ տուն սպասումով, որ Սիսյան արձակուրդ գնալիս պիտի վայելեմ Կոմիտասյան հրաշքը. Պատկերացրեք, ինչքան էի հուսալքվում, երբ առածս պլաստինկաների կեսից ավելին փչացած էին լինում, վրայի խազերն այնքան շատ էին, որ պտտվում էր մի գծի վրա, ու ես դրանք առնում էի իմ բուլկու և տրանսպորտի փողերը խնայելով. Ծիծաղում եմ, բայց ինչքան ցավ էի ապրում այն ժամանակ. Առաջ եմ գնում, ես եմ նստած Ֆուջիկայի առաջ, ձեռքերս պարզած տակացնում եմ և Ֆուջիկայի լույսով կարդում գրադարանի գրքերը. Ամեն երեկո մի գիրք, Ժյուլ Վերնի ֆանտաստիկ աշխարը միակ ջերմացնող ու գունավոր հրաշքն էր, որ ջերմացնում էր այդ մութ ու ցուրտ օրերը. Արագ աչքիս առաջ է գալիս հացի կտրոններն ու կիլոմետրանոց հերթերը, դռներից կախված մարդկանցով ավտոբուսները, փողոցի սեղանիկներն ու սալյարկածախող մարդիկ. Հիշողությունս ինձ չխապեց, ինձ էլ ցույց չտվեց մահ ու պատերազմ, բայց փոխարենը ցույց տվեց դրա հետևանքները. Կիսամեռ Երևանն եմ տեսնում, սառած ու սոված մարդկանց եմ տեսնում, տեսնում եմ ձեռնոցներով նվագող դաշնակահարներին, իրենց գործիքները ծախող երաժիշտներին եմ տեսնում, տեսնում եմ երկիրը լքող հայրին, ու ուրիշ տեղ կյանք փնտրող մարդկանց. Լացում եմ, չեմ ուզում, ոչինչ չեմ ուզում ցույց տաս, ներկա տար ինձ, էլ չեմ դիմանում. Չես ուզում, ասաց հիշողությունս, բայց դու էիր խնդրել, որ անցյալ տանեմ, վերջ, բացիր աչքերդ. Բացում եմ աչքերս, պարկած եմ տակ ու լուսավոր տանը, շուրջս ուտելիքի պակաս չկա, կարող եմ ինչքան ասես Կոմիտաս լսել, բայց դատարկ եմ, անոթի պես դատարկ, սառույցի պես սառը, մեռելի պես անկենդան. Էսքանի միջով անցա, որ հասնեի այս դատարկությանը, անապագա, անհույս, ու անմարդկային դատարկությանը, հայր մեր, մի տար մեզ փորձության, այլ փրկիր մեզ։